չի սպառնում մեզ։ Բայց ստեղ կա, իհարկե, վտանգներ կան, վտանգը հետևյալն է։ Հայաստանը, սովետական միության ժամանակ, Հայաստանը մետրոպոլիա էր որոշ չափով, էթնիկական իմաստով։ Հայաստան գալիս էին Ադրբեջանից, Վրաստանից, Սփյուռքից էին գալիս, եւ այդ մեկուսացված այդ խմբերը բերում էին նոր, ինչ-որ ոչ թե նոր արյուն էին բերում, այլ նոր մուտացիաներ էին բերում, ինչ-որ նորություն էին բերում, եւ Հայաստանում կարծես թե թարմանում էր մեր գենոֆոնդը։ Այսօր Հայաստանը վտանգը մեզ սպառնում է հետևյալ ձևով. Մենք մեկուսացված ենք ոչ միայն քաղաքական իմաստով, մենք ֆիզիկապես մեկուսացված ենք, եւ այսօր 3 միլիոնը, որի մասին մենք խոսում ենք, իմ տեսակետից 3-ից ցածր է, քանի որ ես էլ ունեմ իմ մոտեցումը հաշվարկելու։ Դե էական չի, մի քիչ։ Հա, դա չէ, էական է, բանի համար էական է, գենետիկայի համար էական է, եւ այստեղ մենք ստիպված մտնում ենք, ամուսնությունները կատարվում են արդեն սահմանափակ ընտրության մեջ, սահմանափակ բազմության մեջ։ Դուք նշեցիք, մենք շատ հզոր բուրգի վրա ենք։ Այո, շատ հզոր բուրգի վրա։ Այսինքն, երբ հայը ամուսնանում է տաջիկուհու հետ կամ հակառակը, հայուհին ամուսնանում է տաջիկի հետ, նա ավելի բուրգ ավելի, ոչ թե բուրգի վանը հիմք ավելի ամեծանում, ավելի ամեծանում։ Այսինքն այդ ընտանիքում նա ավելի հզոր դիրքեր ունի, քան դիմացինը։ Չէ, նայեք, դա ստեղ հարցը հետևյալն է։ Եթե հայը ամուսնանում է, ես դեպի ուզածման այդ բանը շխտանեմ։ Դուք այնիշ մեզ այսօր եմ մտահոգում, տիկին խալայա։ Եկեք հենց ուղղակի այդ հարցը, որտեվ երբ որ պարոն Եպիսկոպոսյանը խոսեց, որ 99.98%-ով մենք բոլորս կենսաբանորեն նույն ենք, եւ բազմազանությունը տեսակայնությունը 0.0%-ների մեջ է։ Եվ կարևոր չի, ֆրանսիացին, իտալացին, հայը, սկզբունքորեն այո, կենսաբանորեն այո, բայց ամբողջ խնդիրը այս շատ հաճախ մեր էկրաններում էլ հնչում է, մեր էթնիկական գենոտիպը, մեր էթնիկական գենոֆոնդը, ես լավ չեմ հասկանում ինչ բանա, բայց սկզբունքորեն պատկերացրեք, եթե նորացին երեխային տանեք մի հատ ուրիշ էթնիկ միջավայր, ինքը այնտեղ մեծանա, ինքը երբեք չի իմանա, թե ինքը որ էթնիկ միջավայրում ծնված երեխա է, եթե ինքը ունենա դասական, ֆիզիկական, մարդաբանական առանձնատկություններ, ի տարբերություն ինքը կհասկանա, անշուշտ։ Այսինքն հիմա ամբողջ խնդիրը հետևյալումն է, թե ով է դոմինանտը, դուք ասում եք, եթե հանկարծ ազգամիջյան ամուսնությունն է, ամուսիններից որն է դոմինանտը, ես պետք է հակառակը ասեմ, որ մշակույթն է դոմինանտը, ամուսնությունները կարող են իրենց էգոիստական դոմինանտություն ունենալ, բայց եթե ձեզ հետաքրքրում է հայոց մշակույթի ժառանգորդումը ընտանիքի միջոցով, եւ դուք ազգամիջյան ամուսնությունների հետևանքով տագնապ եք տեսնում հայոց մշակույթի ժառանգորդման, ես հայոց ժառանգորդման, հայոց մշակույթի ժառանգորդման մեծ խնդրեմ տեսնում հենց Հայաստանում եւ ներ հայկական ամուսնությունների դեպքում։ Կարևոր է, կարևոր է, հենց սա եմ ես ասում, եթե ես էստեղ եմ տագնապ տեսնում, իհարկե ազգամիջյան ամուսնությունները միշտ կարող են փոխել մշակույթի զարգացման մեջ ինչ-որ բան։ Հիմա Ռուսաստանը կարող է լավ օրինակ հանդիսանալ, ակադեմիկին տանք հնարավորություն։ Պարոն Հարությունով, դուք մեզ լսում եք արդեն։ Այո։ Լսեցիք նաև այն քննարկումը, որը ծավալվեց Երևանյան տաղավարում։ Դուք Ռուսաստանում եք ապրում, Մոսկվա, Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում։ Աշխարհի ամենամեծ սպյուրքն է, կարծես թե հայերիս համար։ Հիմա եթե անսանք ձեր տեսածին Ռուսաստանում, ինչպիսին է խնդիրը Ռուսաստանի, Ռուսաստանում ապրողի աչքերով։ Ավելի կոնկրետ, մենք էթնիկ խնդիր ենք քննարկում, թե քաղաքացիական։ Ну, извините, я понимаю по-армянски, но говорить мне на таком высоком уровне несколько трудно. Но я хочу сказать, что да, у нас 70% нашей нации, нашего народа живет в Спюрке. Неизбежно они вступают в смешанные браки. Это само по себе и не хорошо, и не плохо. Это естественный процесс. И часть детей этих браков обязательно будет ассимилироваться, всегда ассимилировалась и будет ассимилироваться среди русского народа, среди американского народа, среди французского народа. И я это на примере моих родственников вижу. И на собственном примере, например, собственных детей. Но другая часть, в силу разных
не генетических, а культурных, нравственных, духовных моментов, проявляет интерес к своей прародине, к Армении. Самое главное сейчас, чтобы Шпюрк думал не только о проблемах общей Шпюрка во Франции, в Америке, в России, но и о проблемах прародины, о проблемах того якоря, который держит наш рассыпанный по всему народ. И чтобы как можно больше людей с армянскими корнями, пускай с половиной или четвертью армянских корней, интересовались тем, что происходит в Хаястане. Старались бы чем-то помочь Хаястану. Ну, то, что я делал на протяжении моей жизни, я постарался изучить армянский язык. Мои отец и дед, они все были грузиноязычные. С другой стороны, другие мои родственники, скажем, это русские люди. Тем не менее, одной из задач моей жизни я считал всегда что-то сделать для Армении. И поэтому уже 40 лет назад вот Грануш Атикинаратян, она была моей студенткой, первокурсницей. Когда я первый раз приехал в Армению, в 70-м году, по-моему, и с тех пор каждый год я читал лекции в Ереванском университете и в других учреждениях Армении. Это было то, что я мог сделать для Армении. Ну, сколько мог, столько сделал. Важно, чтобы сама Армения, армянское общество, армянские власти, армянская элита привлекала бы соотечественников к сотрудничеству с армянским обществом. Делало бы для них это сотрудничество интерес. И не важно, сколько будет там процентов армянской крови, 50 или 25, или, может быть, там всего лишь 6,5. Важно сохранение памяти о моих предках. Я очень горжусь моими русскими предками. У меня мать, в общем, смешанного происхождения. Все мои предки были в смешанных браках. Но и я очень горжусь теми моими предками, которые были армяне и работали в Грузии, и участвовали в строении грузинского современного общества. И я горжусь теми моими предками, которые жили еще в Армении. Պարոն Արտունյան, կներեք, որ օրինակը հենց ձեր վրա եմ ուզում բերել։ Դուք ձեր ժառանգները իրենց հայ համարում են։ Ваши дети идентифицируют? Нет, у меня одна дочь и один внук, и так получилось, что не было у них случая, возможности побывать в Армении, как-то проникся армянским самосознанием. Так что, в общем-то, я могу сказать, что и дочь, и внук – это русские люди. Опять-таки, это не хорошо и не плохо. Так получилось. Но должно получаться не только так. Но может что-то случиться, что вот через какое-то время ваши внуки начнут считать себя армянами? Очень может случиться. Что должно случиться? Что-то должно быть в Армении такое, что было бы для них привлекательно. А здесь, в России? Я должен сказать, что вполне возможно, мой внук будет жить и не в России, а где-нибудь в Америке или в Австралии. Ему 25 лет, он еще не определился, но в России есть привлекательные моменты, но есть и много отталкивающих моментов. То есть, живя вне Армении, не имея связей с Арменией, невозможно сохранить армянскую идентичность? Нужно иметь какие-то непрямые, но хотя бы косвенные связи с Арменией. Но об этом должна заботиться и Армения. Спасибо.
Եթե թույլ կտաք։ Ասեք եւ անցնենք Լոսանջելես։ Շատ արագ անցնեմ։ Ես եւ գենետիկա եւ Սերգասյան չասից, եթե Հայաստան օրինակ հանկարծ իմ թորը կամ ծորը կուզինա հիշել կամ կբացվի նրա հայկական ակունք եւ նա հանկարծ կուզինա իր հայ ինքնության մեջ աստիճանաբար ակտիվանալ, եթե Հայաստան ոչ մի գայթակղիչ մի բան լինի կամ հայության մեջ մի գայթակղիչ բան լինի։ Ես պետք է ասեմ, որ դրանք շատ անկանխատեսելի են, թե ինչպես կարող է մարդու մեջ ակտիվանալ իր այս կամ այն ծագումնաբանական շերտը։ Եվ հակառակն էլ ասեք, եթե չի ակտիվանում, ապա ինչ է լինում։ Ես հենց հիմա մի շատ ուշագրավ օրինակ եմ ուզում բերել, հենց հիմա թուրքական հասարակությունում բոլորս գիտենք ինքնությունների ճգնաժամ կա, շատ տարբեր պատճառներով կա։ Այդ ինքնությունների ճգնաժամի մեջ հիմա հայկական էլեմենտը բավական ցայտուն արտահայտված է, ընդ որում նաև ինձ համար երբեմն շատ անակնկալ կերպով։ Ցեղասպանությունից հետո մեզ հայտնի է, որ շատ մանկահասակ հայեր մնացին տարբեր տեղերում, քրդերի գյուղերում, հովիվ էին, փոքր երեխայր, աղջիկներին շատ տարան, որ փանոցներից, մի խոսքով շատ հայտնի էր, որ այս կամ այն ընտանիքում մահմեդականացած թուրք կամ կուրդ հայերեն և նրանցից երեխաներ են հետո աճել, որոնք հաճախ հասարակությունից թաքցրել են իրենց հայկականությունը, իսկ երբեմն նույնիսկ իրենցից են թաքցրել, ծնողները չեն իմացել։ Այսօր Թուրքիայում բում է հայկական ցագումնական հիշողությունաբանական հիշողության, բում է։ Եվ իմ կոլեգաները, մեր մասնագիտության տերմարդիկ գտնում են, որ այսօր սա Թուրքիայում մի լրացուցիչ քաղաքական ռեսուրս է, հանկարծ իր անցյալում հայկական տատ պապ գտնելը, որովհետև տեսեք հայոց զոհի կարգավիճակում է, եւ ինչ որ դիսիդենտական այլախոհական մի բան կա հայկական ցագումնաբանության մեջ, որը բերում է մարդուն լրացուցիչ քաղաքական ռեսուրս։ Դեպքեր կա, որ նույնիսկ չկա այդ իրականում օբյեկտիվորեն չկա այդ շերտը, բայց մարդիկ կան, որ շահարկում են այս իրավիճակը, այսինքն կանխատեսել, թե որ իրավիճակներում կարող է այդ թաքցված եւ ինքնության մեջ միայն կոմպլեքսներ բերող տվյալ իրավիճակում ցագումնաբանությունը հանկարծ ցայտուն արտահայտվի բոլորովին այլ խնդիրներով։ Կամ Մոնտե Մելքոնյանի դեպքը բոլորիս հայտնի, բացարձակ ամերիկացած անգլախոս ընտանիքից հայերեն մի երկու բառով տղան գալիս է Լիբանան եւ հայերեն է սովորում և դառնում է աշխարհը ցնցող մի պատրիոտիզմի օրինակ, հիմա շատ եւ շատ այլ տարբեր դրսևորումներով։ Այսինքն թե ինչ անհատի մեջ ինչպես կարող է երևույթը տեղի ունենալ, կարելի է եւ կանխատեսել որոշ օրինաչափությունը, բայց կարելի բացարձակ չկանխատեսել եւ չիմանալ, թե վեբ կարդա ու վիճ։ Այո, կան նաեւ այդպես։ Կարող է դուդուկը լսի այդպես։ Հա, կարող են։ Բայց օրինաչափություններն իհարկե սրանք բացառություններն են այնուամենայնիվ։ Օրինաչափությունները այլ են։ Օրինաչափություններում մուծացումը միշտ անհամեմատ ավելի է, եթե ինքը այլ էթնիկ։ Այսինքն դա հենց այն վտանգն է, որը դուք չեք ուզում այդպես ընդունել։ Ես վտանգ բառը չեմ հասկանում ինչա՞տեւյալ դեպքում։ Ես տեսնում եմ սա օրինաչափություն։ Ես տեսնում եմ նաև, տեսեք, հայ տղան ֆրանսացի աղջիկա հետ կամ ֆրանսացի տղան հայ աղջիկա հետ։ Հիմա եթե նրանցից ծնված երեխան հայության ինքնության մեջ է գնում, սա ձեռքբերում է, թե ձեռքբերում չէ։ Ինչու է ձեռքբերում, եթե ձեր ասած գենետիկայով նրա մեջ այսինչ ազգյարյունը կա։ Հասկանում եք, ինձ համար շատ հստակ պետք է հասկանալ, դուք ուզում եք ֆիզիկական մարդկանց թիվ ավելացնել մեր ժողովրդի մեջ, թե ուզում եք ինչ-որ սոցիոմշակութային միջավայրի մաս դարձնել այս մարդկանց։ Շատ բարի։ Ես ստիպված եմ ընդմիջել, կարճատև գովազդային ընդմիջում, ստիպված եմ նաև Լոս Անջելեսին ձայնը տալ գովազդային այդ դադարից հետո։